Ես քննադատությունները իրականում պետք է նաև մեր կողմից ուսումնասիրվի, որը իրատեսական է, պետք է շտպել և լուծումներ են։ Ընդդիմության ներկայացում զգացնացնել է ձեր աշխատանքում։ Ես հետևյալն եմ տեսնում, որ երբ որ բնակիչների կողմից, երևանցիների կողմից հավաքանու անդամները ընտրվում են, մեզ համար ավելի զգացվում են, հա, զգացնանալու են մեր քաղաքացիների վերջը, և այո, կան Երևանում դեռ բազում չլուծված խնդիրներ, և մենք լուծելու ենք, փորձելու ենք լուծել այդ խնդիրները, և մենք հաշվելու ենք մեր երևանցիները։ Պարոն Մարգարյան, ներկայացնելու են հունիսի 7-ից ցանկանում է տրանսպորտի ցանկացման սակագնի ուղևորությունը։ Դեռ մասնագետները այդ ուղղությամբ աշխատում են, մասնագետների աշխատանքից հետո, տնտեսագետների հաշվարկից հետո նոր մենք հայտարարությամբ հանդես կգանք։ Այսպիսի միտում կա, բայց ցանկացած։ Դեռ չի քննարկվում ցանկացման առումով, բայց հաշվարկները կատարվում։ Անպայման պետք է հաշվարկները կատարենք, որ հասկանանք արդյոք ցանկանալու է թե չի ցանկանալու, բայց դեռ քննարկում չի եղել, դեռ համբերենք կհայտարարենք։ Մինչև սեպտեմբեր, այսինքն չի ցանկանա աստերության։ Իմ կարծիքով պետք է ժամկետներ չդնենք, քանի որ դեռ մինչև մասնագետների հաշվարկը չլինի, դրա մասին խոսելը վաղ է արդեն։ Պարոն Մարգարյան, այնուամենայնիվ կա որոշակի մոտեցում ենք հայտարարել, որ դեռ չենք քննարկել ցանկացման հարցը։ Կա քաղաքային իշխանության մոտեցում նման հարցերում, ինչպիսի կարևոր պատասխանատվության վերջ վրա վերցնել, կա ասում ես երկրների հետ երբ ապելում ենք, քաղաքային իշխանությունը որևէ պետք կարող է իրավիճակը տրանսպորտի հարցում։ Ցանկացման այդ դեպքում կարելի է տրանսպորտի անդրադառնալ, որոշակի սուբսիդիատորման ծավալ կա թե չէ, նարավություն դարձել։ Ուրեմն քաղաքապետարանը միշտ պատրաստ է եղել երևանցիների համար, մանավանդ սոցիալական այն խավի համար, որոնք իրականում աջակցելու կարիք ունեն, մենք մեր բյուջեի նախատեսած ենք լինում աջակցել տարբեր ոլորտներում, պայմանական հենց մանկապարտեզների անվճար լինելը։ Այսօր 30,000 երեխաներ հաճախում են մանկապարտեզ անվճար, դա նշանակում է 30,000 ընտանիքի Երևանի ավականու որոշմամբ և Երևանի բյուջեով նախատեսված է աջակցություն։ Ազատամարտիկների, ընտանիքների, բնակարանների գույքահարկի զիջում, մեր արվեստագետների, նկարիչների միության, արվեստանոցների գույքահարկի զիջում, և կարելի է բազմաթիվ թվարկել, թե քաղաքապետարանը սոցիալական խնդիրներով ինչ աջակցություններ է իրականացնում։